Փառք Հիսուսին։ Ողջունում եմ նաև մեզ համացանցով դիտողներին, Տերը ձեզի շատ օրհնի։ Կարաս նստես Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Հալելույա։ Շնորհակալ եմ, փառաբանության թիմ ջան։ Տերը ձեզի շատ օրհնի։ Ինչպես միշտ, հիանալի ներկայություն, փառք Հիսուսին, փառք քեզ, Տեր ջան։ Մինչև ծառայության անցնելը կուզեմ խոսքը սկսեմ վկայությունով, վկայությունը լսել եմ երեկ, բայց խնդրել էի, որ ձայնայինով ինձ այսօր ուղարկեին, մեր քույրիկներից մեկը ուղարկել է ձայնայինով մի երազ մարգարեական, որը որ տեսել է մեր եկեղեցու հետ կապված, ասում է՝ Հովիվ ջան, երազումս մի լրիվ ուրիշ տեղ ենք, շատ ավելի մեծ եկեղեցի, ինքը բարձր, բեմը մեծ, ասում է, ու բեմը գիտեք ոնց էր, ասում է, ինքը կլոր էր, չորս կողմը, ասում է, մարդիկ կային ու երկու հարկ էր եկեղեցին։ Ու գիտեք, ասում է, Նառա քուրը բան էր պատրաստում, հյուրասիրություն, որ ժողովրդին պետքա կերակրեր ու հյուրասիրեին, ու ասում է, գիտեք ինչ տեղի ունեցավ, ասում է, մտել եմ ներս ու ասում եմ, Հովիվ ջան, դուրս է այնքան մարդ կա, որ այս դալիճում տեղ չեն անի։ Սելիս, գիտես, մարգարեական երազ է։ Լսեք, աշխարհում հələ այնքան մարդ կա, ով որ Աստծո խոսքի կարիքը ունեն։ Ամեն։ Ու գիտես, այսօր ես ու դու պետքա դրա մեջ մեր բաժինը ունենանք, որ այդ մարդկանց ավետարանենք, որ այդ մարդիկ գան ու Տիրոջ հարս եկեղեցին լցվի։ Երկինքը լցվի Կրասնադարում բնակված, փրկված հայերով։ Փառք Հիսուսին։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Հալելույա։ Ուզում եմ անցած տարվա կարգախոսքը ասեմ, հզորը մեծամեծ բաներ է անում եւ սուրբ է նրա անունը, իրոք ինքը միշտ արդիական է, բայց այս տարի հիշում եք, բաց աչքերի տարի է։ Դրա համար աչքերներս բացում ենք մեր հոգեվոր ու նայում ենք այն մարդկանց, ում որ պետքա բերենք Աստծո ներկայության մեջ։ Ամեն։ Մի կարճ ժամանակ է, արդեն մի քանի ամիս է, ես ինչ որ մի հատ նոր հետաքրքրություն եմ ձեռք բերել, մինչև այդ մոտավորապես 40 տարեկան եմ, մինչև այդ չի եղել ինչ որ մի հատ բան, որ ասենք ես երկար ժամանակով այդ ինչ որ մի բանով զբաղվեմ, հա, ինչ որ մի հատ ու նախասիրություն ունենամ, երիտասարդ ժամանակ սպորտն էր, ու հետո գիտեք, ինչ արդեն 10 տարուց ավել է ես ճշմարիտ քրիստոնյա եմ, ոչ թե կրոնավոր քրիստոնյա, հա, ինչ Քրիստոս եմ դավանում, Աստծո խոսք եմ քարոզում, մոտավորապես արդեն 10 տարի է ինչ ապաշխարած եմ, դրանից հետո չի եղել ինչ որ մի բան, որ ես շատ սիրեմ, ուզենամ դրանով զբաղվեմ։ Այս մի քանի ամիս է մի նոր զբաղմունք է իմ մոտ առաջացել, Հովիվ Գորի հետ կիսվել եմ, հիմա վկայությունը ուզում եմ համել վկայության համար ասեմ, ձկնորսությունը, ժողովուրդ։ Գիտես, ճիշտ է, այդ ձկնորսության պատճառը եղավ մի հատ մարդ, ով որ մեզի տարավ ձկնորսության, հրավիրեց ու գիտես, շատ հետաքրքիր Աստված, հետաքրքիր ընդեղ իմ հետ բան արեց, ոչ թե տարավ, որ ես դառնամ ձկնորս, չէ, բայց հետո Հովին ասեցի, Հով ջան, ասում եմ, գիտես, սենց հետաքրքիր բան է, նախասիրություն ունեմ, գնում եմ ձկնորսության, Հովս գիտես ինչ արեց, ասում է, Աստված, Հիսուսը, երբ որ Պետրոսին կանչեց, ասավ, արի ես քեզ մարդկանց որսորդ եմ սարքում, ասում է, նայ հանկարծ հետ չգնաս, դառնաս ձկների որսորդ։ Իհարկե, այդ ամենը հումորով, բայց գիտես, այդ ժամանակ ես ահագին բան սովորեցի։ Թվում է, թե դու հովիվ ես, դու պետք է էս էլ իմանաս, էն էլ իմանաս, էն էլ իմանաս, բայց գիտես, երբ որ դու գնում ես, առանձնանում ես, ամեն ինչից կտրվում ես, հա, ու գնում ես բնության գիրկ, որտեղ որ մարդ չկա, մենակ դու ես գնում, ու քո նման մի քանի հոգի, որ իրար ընդհանրապես չեք է ճանաչում, ու դու գնում նստում ես, ու առաջին տպավորությունն էն է, որ էսա դու գցում ես, սաղ լճի ձկները դու ես բերելու, սաղ նայելու են ու քեզ ասելու են, այդ տղեն հələ ինչ ձուկ է անե, ու դու գնում ես ոչ մի բան չես բերում։ Գիտես, առաջի անգամ, երբ որ ես մեր եղբայրների հետ գնացի ձկնորսության, ու երբ որ ես տեսա, իրանք ինչեր են առել, ինչեր ունեն ձկնորսության համար, ծաղրում էի, ասում էի, այ քեզի բան, էս ինչ զինանոց է, էս ինչ բան է, ու գիտեք, հետաքրքիր ինչն է, ու նայում ես, որ հա, ժամանակները գնում է, մեթոդներն էլ է փոխվում։ Գիտես, առաջ ավետարանչության մեթոդը գիտես որն ա եղել, որ դու գնաս մարդուն տուն առ տուն ման գաս ու մարդուն Աստծո խոսք ավետարանես։ Ամեն։ Իսկ առաջվա ձկնորսությունը էս է, ուռկանը գցե հանել էին։ Դուք պատկերացնում եք Պետրոսի կամ Հովհաննեսի, Պետրոսի ձեռը կամ Անդրեասի ձեռը մի հատ տայր, հայերեն ուդչկեն ոնց է, խայտ, կարտը տայր, մի հատ այսենց պապլավոկ, չգիտեմ հայերեն, կներեք, տայր ու ասեիր՝ «Դե նստի դու ձուկ բռնի»։ Ու այսպես նստեին ու իրանք ձուկ բռնեին, իրանք չէին հասկանա ինչ է կատարվում, հա, ասենք մենք ուրիշ ձև ենք ձուկ բռնում։ Սիրելիս, գիտես ինչի համար եմ այս ամեն ինչը ասում, որ մենք ամեն փոփոխությունների պատրաստ եղնենք։ Ոչ թե պատրաստ եղնենք, որ եկեղեցով բոլորս դառնալու ենք ձկնորս, այլ չէ, որ մենք նայենք, թե ժամանակները ոնց են գնում, ինչ ընթացքի մեջ են, որ հասկանանք, թե այդ ժամանակահատվածում ինչ է պետք ինձ ու քեզ կիրառել, որպեսզի փրկության ավետարանը հասցնենք մարդկանց։ Ու երբ որ ես վերջի անգամ գնացի արդեն ձկնորսության, մոտավորապես այս ժամանակակից այդ ամեն ինչից արդեն իմ մոտ կար, որ գնայ, ձուկ բռնեի, ու գիտեք ամենահաճելին որն է, որ ես գնացել եմ ու ձուկ չեմ բռնել, բայց ես հանգստացել եմ, ես վայելել եմ այդ ամեն ինչից։ Ու գիտես, մի բան կա, որ ես ու դու պետք է լավ հասկանանք, կա ժամանակ, որ երբ որ իմ ու քո մոտ ինչ որ մի բան չի ստացվում, պետք չի հուսահատվել։ Ամեն։ Կա ժամանակ, երբ որ իմ ու քո մոտ ոչ մի բան չի ստացվում, պետք չի դրանից հուսահատվել։ Դա պետք է պատճառ չեղնի, որպեսզի ես ու դու կոտրվենք ու ասենք, ահան, էլի դատարկ եկա, էլի դատարկ եկա։ Ախր եմ կարող է, պետք է ասեի, Հիսուս, որ կողմը գցեմ, աջ թե ձախ։ Հիսուս, ախր դու ասել էիր աջ կողմը գից, բայց չգիտեմ, ոնց որ ստեղ պետք է գցե, ես ստեղ եմ գցել։ Չէ, սիրելիս, պետք չի ինձ ու քեզ հուսահատվել։ Աստծո խոսքը մի հետաքրքիր բան է ասում։ Երկրորդ Տիմոթեոս, երկրորդ գլուխ 11-րդ խոսքից։ Ճշմարիտ է այս խոսքը, որ եթե հետը մեռնենք, հետն էլ կապրենք։ Եթե համբերենք, հետն էլ ինչ կանենք։ Ինչ։ Հետն էլ կթագավորենք, եւ եթե ուրանանք, նա էլ կուրանա մեզ։ Սիրելիս, շատ կարեւոր բան է ասում։ Տեսեք, ճշմարիտ է այս խոսքը։ Տիմոթեոսն է ասում։ Ասում է, լսեք, ես ինչը որ ասում եմ, ճշմարիտ Աստծո խոսք եմ ասում։ Ճշմարիտ է այս խոսքը, որ եթե հետը մեռնենք, Քրիստոսի հետ մեռանք, Քրիստոսի հետ էլ կապրենք, իր հետ հարություն կապրենք։ Եթե Քրիստոսի հետ մեռած ենք այս աշխարհի համար, Քրիստոսի հետ էլ կապրենք հավիտենական կյանքում։ Հետո, եթե համբերենք, հետն էլ կթագավորենք։ Եթե համբերենք, ինչին համբերենք, ինչի մասին է ասում Աստծո խոսքը, լավ, ինչին համբերենք, եթե համբերենք, հետն էլ կթագավորենք, եւ եթե ուրանանք, նա էլ կուրանա մեզ։ Ես ուզում եմ այսօրվա մեր խոսքը, հա, շեշտադրումը դնենք համբերության վրա։ Այսօրվա խոսքը վերնագրել եմ մի քիչ համբերի։ Եւ եթե համբերենք, կթագավորենք։ Տեսել եք մարդիկ, որ վռազ են, չեն սիրում համբերեն։ Օրինակ, իմ երեխեն տենց է, եթե ինչ որ մի բան ինքը իրան ուզեց ու դու հանկարծ իրան ասեցիր կառնեմ, ասում ես կպատվիրեմ, կգա կվերցնենք։ Ասում է դե գնացինք վերցնելու, ասում ես տղա ջան, հələ չեմ պատվիրե։ Չէ, գնացինք վերցնելու։ Բա երբ է եղնելու։ Էս բա էս երբ է եղնելու։ Դու ուրեմն գնանք, ուրեմն գնանք, ուրեմն առնենք, ու ես հասկանում եմ, որ այս երեխեն համբերություն չունի։ Ու գիտեք, երբ որ ես նայում եմ ու իր այդ անհամբերությունը ինձ նյարդայնացնում է, նայում եմ, ասում եմ, այս երեխեն ոնց կարելի է, այսքան մի բանը 10 անգամ ասես, մի բանը 10 անգամ ասես, Տերը ասում է, նույնն էլ դուք եք իմ համար։ Մի բանը 100 անգամ էլ ասում եմ, մեկա դուք համբերություն չունեք։ Մեկա դուք անում եք այնպես, ոնց որ դուք եք ուզում, մեկա դուք անում եք այնպես, ոնց որ մտածում եք, որ դուք ճիշտ եք անում։ Տեսեք, եւ եթե համբերենք, հետն էլ կթագավորենք։ Հակոբոս 1:12։ Տեսեք ինչ է ասում։ Երանելի է այն մարդը, որ համբերում է փորձությանը։ Վասնզի եթե փորձելով ընտիր կգտնվի, կյանքի պսակը կառնէ այն օրը, որ Տերը խոստացել է իրեն սիրողներին։ Հալելույա։ Երանելի է այն մարդը, որ համբերում է ինչին։ Փորձությանը։ Եղել է մի բան, որ ասես, Տեր ջան, ես քեզ սիրում եմ։ Մարդ կա, որ Հիսուսին սիրում է։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Տեսեք։ Ասում է, Երանելի այն մարդը, որ համբերում է փորձությանը, վասնզի եթե փորձվելով ընտիր գտնվի, կյանքի պսակը կառնէ, այն, որ Տերը խոստացաւ իրեն սիրողներին։ Ստեղ մի հատ ու կարեք իրար հետ կանգ առնենք։ Սիրելիս, բոլորս ենք, չէ, Աստծուն սիրում։ Բոլորս ենք ասում. «Հիսուս, մենք քեզ սիրում ենք»։ Ասում ենք, հավատում ենք, որ սիրում ենք, հավատարիմ կանգնած ենք դրա մեջ։ Ու գիտես, մի հատ կարևոր բան է ասում։ Խոստացել է, որ կտա իրեն սիրողներին, բայց պայման կա։ Ես ու դու պետքա փորձվենք։ Ես ու դու պետքա փորձվենք մեր սերը Աստծո նկատմամբ, Հիսուսի նկատմամբ իրոք անկեղծ է, թե չէ։ Որ կարդաս Մատթեոս 5:3-ից, այնտեղ ասում է. «Երանելի այն մարդը», ու երանելիները սկսում է թվարկել, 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 թվարկել ու հասնում է միտեղ, որ ասում է. «Ուրախացեք եւ ցնծացեք, որովհետեւ այդպես հալածեցին մարգարեներին, որ ձեզանից առաջ կային»։ Նպատակը ո՞րն է, որ ես ու դու կյանքի պսակը ժառանգենք։ Գիտես, շատ մարդիկ, շատ քույր ու եղբայրներ գալիս են եկեղեցի, Աստծուց ինչ որ մի բան խնդրելով, ինչ որ մի կարիք ունենալու, մի կարիքից դրդված գալիս են, ասում ես՝ պրոցես է։ Այդ ամենը պրոցես է, կամ ես եկել եմ, ուզում եմ ազատագրվեմ, ես եկել եմ, ուզում եմ բժշկվեմ, ու դու բացատրում ես, գիտես, դա միանգամից չի լինում, չնայած չեմ կարա ասեմ, անողը ես չեմ, Տերն է, ինքը գիտի ինքը ոնց անում, բայց այդ ամենը պրոցես է, ընտանիքը վերականգնելը պրոցես է, չգիտեմ, ինչ որ հարաբերություններ կառուցելը, դա էլ է պրոցես։ Չէ, մենք հենց հիմա ենք ուզում, հենց այս վայրկյանին ենք ուզում, հենց հիմա, ու գիտես, հենց որ այդ ամենը իրանց մոտ չի ստացվում, դրան չեն հասնում, ինչ են անում, ով է մեղավոր, կամ հովիվը, կամ եկեղեցին, կամ Աստված։ Կամ հովիվը, կամ եկեղեցին, կամ Աստված։ Ես եկա այս եկեղեցի, ընտանիքս չմիաբանվավ, չմիավորվավ։ Ուզում ես հարցնես, եղբայր, սիրելի եղբայր, սիրելի քույր, եկեղեցին պետք է քո ընտանիքը միաբաներ։ Եթե մի քո ընտանիքի քայքայման մեջ մեղավորը եկեղեցին եղներ, ուրեմն եկեղեցին պետք պարտավոր էր քո ընտանիքը միավորելու։ Բայց դու քո ընտանիքը քո ձեռով քանդել ես, եկել ես եկեղեցի, ուզում ես եկեղեցին քո ընտանիքը միաբանի։ Ես եկա խնդրեցի Տիրոջը, որ Տերը իմ ընտանիքին խաղաղություն տա, Տերը չտվեց։ Սիրելիս, իսկ միգուցե պետք է մինչև խաղաղություն խնդրելը ինքդ փոխվես, Աստծու առաջ կանգնես, ապաշխարես, խոստովանես այն բոլոր մեղքերդ ու հանցանքներդ, որ արել ես, ու բացի խոստովանելն էլ հրաժարվես դրանից ու էլ երբեք չանես, որ Աստված քո տան մեջ խաղաղություն բերի։ Տեր, դու իմ տան մեջ խաղաղություն բիր։ Ես այնց խաղաղության կարիք ունեմ։ Իմ տունը քո խաղաղության կարիքն ունի։ Իմ տան մեջ քո անունը պետքա փառավորվի, բայց գնում ես տուն, ոչ մի փոփոխություն չկա։ Ոչ մի բան չկա, դու գնում ես, նույն կներես ես բառիս համար, նույն հիստերիկը գնում ա տուն, ինչ խաղաղության մասին ա խոսքը։ Դու ինչ որ բան ստանում ես, փառք Հիսուսին։ Գիտեք, հիշում եմ, երբ որ որոշ ժամանակ առաջ եղբայրներով գնացել էինք հանգստանալու ու չգիտես ինչի ահագին մարդ կար, ձկնորսներ, ու ոչ մեկ ձուկ չէին բռնել։ Այդ օրը ոչ մեկ ձուկ չէր բռնել։ Ու գիտեք, մի հետաքրքիր հումորներ սկսվավ։ Չէինք համբերում։ Հələ օրը նոր ա սկսվել, նոր են գնացել, արդեն մի քանի ժամ անցել ա, ոչ մեկ ձուկ չի բռնել, ու մենք սկսեցինք հումորներ անելը։ Եղբայր ջան, եթե հանկարծ ձուկ չբռնեցինք, այսօր մենք ձուկ չկերանք, քեզ ենք ուտելու։ Սիրելիս, դրա մեջ իրականություն կա, գիտեք, չէ՞, որ հանկարծ մենք մեր ուզածին չենք հասնում, սկսում ենք իրար ուտելը։ Ստեղ ես, որ հանկարծ մենք մեր ուզածին չենք հասնում, հանկարծ ինչ որ ուզում ենք, դրան չենք ստանում, սկսում ենք իրար ուտելը։ Մեկը պետք է եղնի, որ մեղավոր էր։ Հանկարծ որ մենք գնում ենք ձուկ բռնելու, ու այդ օրը եթե Գագիկ եղբայրը մեր հետ է ու մենք ձուկ չենք բռնել, Գագիկն է մեղավոր։ Իմացեք, բոլոր ձկնորսությունից հենց որ մենք հետ ենք գալիս ու ձուկ չենք բռնել, մեղավորը Գագիկն է։ Եթե ինքը նույնիսկ մեր հետ չի եղել։ Նորմալ է, չէ՞, ժողովուրդ, պարտադիր ինչ որ մեկին պետք է մեղադրենք։ Մենք մեզի չենք մեղադրում։ Մենք մեղք չունենք։ Կարա են զանգեն, օրինակի համար, կարա են զանգեն ու ասեն. «Եղբայր, բա չգիտեիր, որ վաղը անձրև ա գալու, չասեիր, վաղը չգնայինք ձկնորսության», կամ չգիտեմ ինչ, կամ չգիտեմ ինչ, ինչ որ մի բան ասեինք, հա, ինչ որ մեկը մեղավոր է, մենք մեղավոր չէինք։ Ինչի՞, որովհետև համբերություն չունենք, սիրելիներս։ Չենք համբերում։ Հələ մի հատ մտնենք, օրինակի համար, տենանք եղանակի տեսությունը ինչ է ասում։ Հələ արի մի հատ մտնենք, տենանք մեր երկնքի երկրի արարիչը իր խոսքում իմ ու քո համար, մեր իրավիճակների համար ինչ է ասում։ Համբերություն չունենք։ Մի եղբոր հետ եմ խոսում, գիտեք ինչ է ասում։ Այս եղբայրը Աստվածաշնչում այս տեղը կարդացել է ու ըստ այս եղբոր կարդացած տեղի ես ճիշտ եմ։ Ու գիտեք հետաքրքիրը ինչն է։ Ես 5-րդ տարին է արդեն հովվական ծառայության մեջ եմ, էլ եմ ասում, մոտ 10 տարի արդեն Աստծո խոսք եմ կարդում գրեթե ամեն օր։ Ոչ մի անգամ այդ եղբոր ասած տեղը Աստվածաշնչում չեմ կարդացել։ Ոնց որ ինքը ասում է բառ առ բառ։ Ուզում ես հասկանաս, սիրելի եղբայր, միգուցե մի քիչ ժամանակ տրամադրեիր, մի քիչ համբերություն ձեռք բերեիր ու ինքդ Աստծո խոսք կարդայիր, տենայիր Աստված քո կյանքի համար ինչ է ասում։ Չէ, ինչ անենք, մի քիչ նեղություն ա եղել, մի հատ նեղության մեջ ենք հայտնվել, մի հատ խնդիրների, պրոբլեմների մեջ ենք հայտնվել, կոնկրետ ինչ որ մեկը պետքա մեղավոր եղնի։ Ինչ որ մեկը պետքա մեղավոր եղնի։ Ես կխնդրեմ, մի հատ նկար կա, այդ նկարը դրեք էկրանին ու միասին կարդանք Հռովմեացիս 12-ի 12-ը։ Հուսով ուրախացեք, նեղությանը համբերեցեք, աղոթքում հարատևեցեք։ Չգիտեմ երևում ա թե չէ, այս նկարի վրա քարայծեր են։ Նկարը ես չկարեցա նորմալ նկարը, ինքս եմ այս հեռախոսից նկարը։ Գիտեք, այն ժայռի վրա էլ են շակալներ, ներքևում էլ։ Բայց նայեք, այծերը, քարայծերը ինչ տեղ են կանգնած։ Այն ասում եմ, կյանքս մազի ծերից կախված է։ Մի հատ նայեք, իրանք ինչ տեղ են կախված, ամենադժվար իրավիճակի մեջ են։ Վերևում փորձանքն է, ներքևում փորձանքն է, աջ ու ձախ անցնելու տեղ չկա։ Դրա համար այս խոսքն է ինձ ու քեզ պետք։ Հուսով ուրախացեք, նեղությանը համբերեցեք, աղոթքում հարատևեցեք։ Բա ինչ անեմ ես։ Գիտես, հետաքրքիր ինչն է, այնքան է կանգնում այդ խնդիրը, այնքան այդ խնդիրները իրանց գլխին կանգնում, այս տեսահոլովակը մինչև վերջ նայել եմ, այնքան են կանգնում, տենում են որ չէ, ոչ մի բան դուրս չի գալիս, այծերը, այս այծերը ավելի համբերատար են, քան թե իրանք, թողնում գնում են այդ խնդիրները։ Սելիս չեմ ասում անդարդ կեկելի պես նստի, հա, բայց ուզում եմ, որ մի քիչ համբերություն ունենաս։ Կարակ փոխեք։ Մի քիչ համբերություն ունենաս, որ ինչ որ խնդիրների, հարձակումների կամ ինչ որ պրոբլեմներին համբերես, սովորես համբերես։ Տանդ մեջ խնդիր ա եղնում, սիրելի քույրս, սիրելի եղբայրս, խնդրում եմ, քգուրտի պես մի բռնկվեք, մի քիչ համբերեք, մի քիչ համբերություն ունեցեք, իրար լսեք, շատ կարևոր է։ Իրար չեն լսում, իրար չեն համբերում։ Վերջ, ես գնում եմ։ Ո՞ւր ես գնում։ Հետո ոնց գնում է, տենց հետ են գալի։ Փառք քեզ, Տեր ջան։ Առաջին Կորինթացիս 10-ի 13։ Ձեզ ուրիշ փորձություն չի պատահի, բացի մարդկային փորձություններից։ Բայց Աստված հավատարիմ է, որ չի թողնիլ ձեզ ձեր կարողություններից վեր փորձվելու, այլ փորձության հետ ելքն էլ կպատրաստէ, որ կարողանաք համբերել։ Ուրեմն նայեք, ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձություններից։ Ուշադիր ես, մարդկային փորձություններն Աստված չի փորձում։ Աստված Աստծո խոսքը ասում է, չար բաներով չի փորձում, բացի մարդկային փորձություններից, բայց Աստված հավատարիմ է։ Աստված ամեն նեղության, քո ամեն փորձության մեջ հավատարիմ է, որ չի թողնի ձեզ ձեր կարողություններից որ վեր փորձվելու, այլ փորձության հետ ելքն էլ կպատրաստէ, որ կարողանաք համբերել։ Որ կարողանաք համբերել։ Սիրելիս, գիտես ինչ մի կարևոր մի հատ բան եմ քեզ ուզում ասեմ։ Սիրելիս, Աստված գիտի, որ ես ու դու անհամբեր ենք։ Դրա համար ինձ ու քեզ ելքը ցույց է տալիս, որ կարենանք համբերենք։ Դու էստեղ ես։ Աստված գիտի, որ ես ու դու անհամբեր ենք։ Դրա համար, որ կարդում ես խոստումները Աստվածաշնչի, որ Աստված խոստանում է, որ ես ու դու կարողանանք համբերենք։ Այդ խոստումները, այն ամեն մի խոսք, այդ խոսքից բռնենք, որ ասենք, Աստված ասել է, մի վախեցիր, որովհետև ես քո հետ եմ։ Աստված իմ հետ է։ Այդ խոսքը Աստված ինձ քեզ տալիս է, որ մենք իրավիճակներին կարողանանք համբերենք։ Դու էստեղ ես։ Փառք Հիսուսին։ Մի տեղ կա Աստվածաշնչում։ Եղբայրներից մեկի հետ այս մասին խոսում, քննարկում էինք համբերելու հետ կապված։ Չգիտես ինչի, մարդիկ գիտես ոնց են ուզում։ Ամենալավն եմ ուզում, ամենաճոխն եմ ուզում ու հենց հիմա։ Ամենալավը, ամենաճոխը ու հենց հիմա ուզում եմ։ Այ հենց հիմա է այս ինձի պետք։ Չգիտես ինչի մարդը մտածում է, որ այն ինչը, որ Աստված իրան ասել է, որ այ այս ժամանակները կգա ու ես քեզ էդի կտամ, ու գիտես այն երեխեքի պես, փոքր երեխեքի պես հելնում ես, ժամացույցը առաջ ես տալիս սլակներին, որ այդ 2 ժամը անցնի, ասում ես, հələ էս արդեն ժամը 7-ն է։ Որ չգիտեմ, այդ ինչը որ պապան ու մաման խոստացել են, պապան ասել է ժամը 7-ին գալու է տուն, բայց ժամը 7-ը չկա, ոնց անեմ, որ պապան շուտ գա, կայնի ժամերը առաջ տամ, իրավիճակները առաջ տամ։ Ինչի, որովհետև համբերել չենք սիրում։ Համբերել չենք սիրում։ Ուրախությունով ուզում եմ մի հատ լուր ասեմ։ Ուրախությունով։ Այնքան ա սիրտս ուրախանում։ Գիտեք, քանի ընտանիք ա եկե, վերջի ժամանակներս, քանի ընտանիք ա եկե, խոսացել են, որ հասել է արդեն ծայրահեղության, ծայրահեղության, որ իրանք բաժանվում են։ Այս վերջի ամիսների ընթացքում չեմ կարա, անկեղծ չեմ հիշում, թե քանի ընտանիքի հետ եմ խոսացել, որ հասել է այն աստիճանի, որ բաժանվում են, որ բաժանվում են։ Միակ բանը, որ ասել եմ, գիտեք ինչ է, կարաք մի քիչ համբերեք։ Կարաս մի ամիս համբերես ու անես այն, ինչը որ այստեղ Աստծո խոսքը ասում է, ստեղ։ Մի ամիս համբերես։ Մի ամիս։ Ուրախությունով ուզում եմ ասեմ, իմ հետ խոսացած ընտանիքներից ոչ մեկ չի բաժանվել։ Ինձանից չի, սիրելիս, դա իմ շնորհքը չի, դա Աստծո խոսքն է, Աստծո շնորհքն է, որ մարդը ուղղակի պետք է սովորի համբերի, սովորի լսի, չենք լսում, չենք ուզում համբերենք, չի ստացվում մեր մոտ։ Սատանայի ուզածը հենց այդ է, գիտես, չէ՞։ Հենց մի հատ քեզի խուճապի բերի, խուճապի բերի, որ ոնց որ էս այծերն էին, բայց մենք այծեր չենք, մենք գառներ ենք ամեն։ Ու հենց որ մի հատ խնդիր ա բերում, մի հատ խուճապ ա բերում, որ դու խառնվես իրար, որ համընդեղից ա փորձություն, համընդեղից ա փորձություն, ստեղից ելք չկա, ստեղից ելք չկա, ինչ անեմ, համբերի։ Ելք չկա, էս այծերի համար, նայեք, ընդհանրապես ելք չկար։ Վերևում թշնամին ա, ներքևում թշնամին ա, աջ ու ձախ կողմերից ելք չկա։ Մենակ դե պետք ա մնան ու համբերեն։ Քեզ պետք ա հավատաս Աստծո խոսքին, վստահես Աստծո խոսքին, համբերություն ձեռք բերես, որովհետև Աստծո խոսքը հստակ շեշտում է, Հակոբոս ասում է, երանելի է այն մարդը, որ համբերում է փորձությանը, վասնզի եթե փորձվելով ընտիր գտնվի, կյանքի պսակը կառնէ, այն որ Տերը խոստացաւ իրեն սիրողներին։ Գիտես մի ուրիշ խոսքով ինչ ա նշանակում։ Երբ որ Հիսուսը քեզ հարցնում է, քուրս, սիրում ես ինձ։ Հա, սիրում եմ։ Գիտես հաջորդ բանը ինչ կասի։ Համբերի։ Դե մի քիչ համբերի ես նեղություններին, դե մի քիչ համբերի ես չարչարանքներին, մի քիչ համբերի ես խնդիրներին, որովհետև ես քո համար կյանքի պսակ ունեմ, որ հավիտյան օրումը ժառանգելու ես։ Սիրում ես, համբերի։ Ոնց համբերեմ, արա այն ինչը, որ ես քեզ ասում եմ։ Ինչ անեմ, Տեր, ասեմ։ Հույսով ուրախացի, նեղությանը համբերի, աղոթքի մեջ հարատևի։ Եփեսացիս 4:23։ Ամեն խոնարհությունովը եւ հեզությունովը եւ երկայնամտությունը սիրով իրար համբերելով, ջանալով հոգու միաբանությանը պահել խաղաղության կապովը։ ջանալով հոգու միաբանությունը պահել խաղաղության կապովը։ Կերնի համբերել ես տանդ մեջ խաղաղություն պահես։ Իրար համբերեք։ Հոգնել եմ, էլ տանել չեմ կարա։ Կյանքս դժոխք ա դարձել է։ Ուզում ես հասես, գիտես, մի վայրկյան դժոխքի հոդը առնես, մի վայրկյան այսենց դժոխքի հոդը առնես, կասես երանելի եմ ես։ Կողոսացիս 3:13։ Իրար համբերելով եւ իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտնջանք ունենա, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, այնպես էլ դուք։ Մի քիչ խնդիր կա մի ընտանիքի մեջ, կամ տան մեջ խնդիր կա, չեն կարում իրար համբերեն, իրար չեն կարում ներեն, իրար դեմ տրտնջում են, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, այնպես էլ դուք։ Հիմա ուզում եմ քեզ մի հատ բան հարցնեմ։ Սիրելիս, ախր այնքան անարդար են իմ հետ վարվե։ Հովիվ ջան, չես պատկերացնում, ախր այնքան անարդար են։ Ուզում եմ քեզի հարցնեմ, այդ Քրիստոսի դեմ ինչը որ վարվեցին, ո՞րն էր արդար։ Ո՞րն էր արդար։ Այդ որ խաչի վրա հայհոյում էին, վրեն թքում իմ ու քո համար։ Հիշում եք ինչ ասաց։ Ների իրանց, հայր, չեն հասկանում ինչ են անում։ Չեն հասկանում իրանք ինչ են անում։ Բայց գիտեք ինչը, խաչի վրա Քրիստոսը մինչև վերջ համբերեց, որպեսզի ես ու դու փրկվենք։ Հալելույա։ Մի բան կա, որ իրոք մեկ-մեկ հարցնում եմ, Տեր, քո համբերությունը երբ ա սպառվում։ Գիտես, այստեղ մի հատ մի տեղ կտա Աստվածաշնչում, որ Աստված չի համբերում այդենց բաները։ Ես չգիտեմ, Տիրոջ համբերությունը երկյուղը անսպառ ա, բայց դե մի տեղ կա, որ ինձ ու քեզ ահագին մտածելու առիթ ա տալիս։ Սաղմոս 101:5-ը։ Նա, որ ծածուկ բամբասում է իր ընկերի դեմ, նրան կջնջեմ։ Նա, որ ամբարտավան է աչքերով եւ հպարտ սրտով, նրան չեմ կարող համբերել։ Նա, որ ծածուկ բամբասում է իր ընկերի դեմ, նրան կջնջեմ։ Նա, որ ամբարտավան է աչքերով եւ հպարտ սրտով, նրան չեմ կարող համբերել։ Արի ոտի կանգնենք։ Հալելույա։ Եղբայրներից մեկի հետ խոսում էինք Աստվածաշնչյան մի դրվագի հետ կապված, երբ որ Աստված իր ժողովրդին հանել էր արդեն Եգիպտոսի գերությունից, ու Աստված Մովսեսին կանչում է սարը իր հետ խոսալու, հա, ժողովրդի համար պատգամ տալու։ Ոնց որ ինձ ու քեզ այստեղ տվե Աստծո խոսքը։ Ու գիտեք, Աստծո խոսքը ասում է Ելից 24:13-ում, ասում է, եւ Մովսեսը իր պաշտոնյա Հեսուի հետ գնաց։ Գնում էր սարը։ Ու գիտեք հետաքրքիր ինչ է, ասում է ծերերին, Ահարոնին, Օրին ասեց, այս մարդիկ կմնան, ժողովուրդ, ինչ խնդիր, ինչ հարց որ ունենաք, կգաք այս մարդկանց մոտ։ Այս մարդկանց մոտ, այս ձեր հարցերով, այս մարդկանց հետ։ Կգաք այս մարդիկ ձեր համար կաղոթեն, ձեր հարցերին կպատասխանեն։ Ու գիտեք, երբ որ գնում, այնտեղ գրված չի, որ Ահարոնն ու Հորը իր հետ գալիս էին, չէ՞, ինքը ասում է, ասեց Հեսուին, Հեսու պաշտոնյային վերցրեց ու գնացին իրանք։ Ու երբ որ Հեսուն մնաց սարի տակ, Մովսեսը գնաց, բարձրացավ ամպերի մեջ։ Պատկերացնում ես, Հեսուի վիճակ, հա բալնդե, ինքնդե վերևները, բա ինչ գնաց են, դե իրան լավ ազգում, ես ստեղ, խի ինձ անես, դու թող ինձ էլ թողեր, էլի ասեր, դե գիտես, մնա դու էլ, ուրեմն կմնաս Ահարոնի հետ, դու էլ ես ժողովրդի վրա դատ կենես, ժողովրդկանց մեկի համար կաղոթես, ես ում եմ պետք։ Ոչ ընդեղ էի պետք, ոչ ստեղ էի պետք, մեջտեղն եմ, հա։ Ոչ ստե ժողովրդի հետ մնացի, ժողովրդի համար ինչ որ մի հատ բան անեմ։ Մնայ գոնե ժողովրդի համար կաղոթեի, ինչ որ մի բան կանեի։ Շատերի մոտ հիմնականում այտենց այդ ձև իրավիճակներ եղնում է, գիտես, չէ՞։ Այն որ չգիտեն իրանք որտեղ են, ինչ կարգավիճակում են, ու մեկը մի 10 անգամ ուզում են հարցնեն, իրանք ճիշտ տեղում են, թե չէ։ Տեր, ո՞րն է իմ տեղը։ Ո՞րն է իմ տեղը։ Ես չգիտես, ոչ եկեղեցում եմ, ոչ չգիտեմ ծառայողի հետ ինչ որ միսիոներության մեջ եմ, ես չգիտեմ որտեղ եմ ես։ Մի հատ բան եմ ուզում ասեմ, որտեղ են ասե որ եղնես։ Որտեղ էին ասե որ դու եղնես։ Ասում է Մովսեսը բարձրացավ 40 օր Աստծո ներկայության մեջ վայելում էր, Աստծո ներկայության մեջ վայելում էր։ Այդ խոսքը գրված է Ելից 24-ում։ Այդ ամենի մեջ ինքը վայելում է, Աստծո հետ բերան առ բերան խոսում է, ոնց որ Աստծո խոսքն է ասում, հա, բերան առ բերան խոսում է, պատվիրանները տալիս է, երկու քարե տախտակ, երկու կողմից պատվիրանները, խոսքերը գրված գալիս է։ Մինչև այն ժամանակ, որ Ելից 32-ում Աստված խոսում, ասում է. Իջի, ժողովուրդը ուրիշ ժանրի կինոների մեջ է, չի համբերում, համբերություն չունի, որովհետև Մովսես մարդը ուշացել էր։ Ժողովուրդը տեսավ, որ Մովսես մարդը ուշացավ, համ ժողովուրդը տեսավ, որ Մովսես մարդը ուշացավ, համ այն մարդիկ, ում որ ասել էր, կմնաք ժողովրդի վրա տիրություն կանեք, հա, կաղոթեք իրանց համար, իրանց համար ինչ որ մի խնդիր կունենան, կգան այդ խնդիրով ձեր մոտ, իրանց հետ խոսացեք, բայց ինչ արեցին, իրանք է չհամբերեցին, հա դե 40 օր սոված ծարավ մեռած կեղնի։ Կայն ինենց անենք, մարդկանց դուր է գանք հանկարծ։ Ու չհամբերեցին։ Ինչ որ Աստված Մովսեսի բերանով ասել էր, որ անեին, չարեցին։ Ու գիտեք, շարունակությունը այնքան հետաքրքիր է, Ելից 32, ներողություն, եկեք Ելից 24-ի 13-ը կարդանք։ Եւ Մովսեսը եւ նրա պաշտոնյա Հեսուն վեր կացան, եւ Մովսեսն Աստծո սարը ելավ։ Եւ ծերերին ասեց. «Դուք այստեղ մեզ սպասեցեք, մինչեւ որ ձեր մոտ դառնանք, եւ ահա Ահարոնը եւ Օրը ձեր հետ են։ Ով որ դատ ունենա, թող նրանց մոտ գնա։ Ինչ որ բանի կարիք ունենան, գնացեք Օրի ու Ահարոնի մոտ»։ Եւ Մովսեսը սարը ելավ, ամպը ծածկեց սարը։ Եւ Եհովայի փառքը Սիոնի սարի վրա հանգչեց, եւ ամպը ծածկեց նրան 6 օր, եւ 7-րդ օրը ամպի մեջից կանչեց Մովսեսին։ Եւ Եհովայի փառքը տեսիլքի սարի գագաթի վրա մաշող կրակի պես էր։ Մեր Աստված մաշող կրակի պես է, եւ Իսրայելի որդի աչքերի առաջին։ Եւ Մովսեսը ամպի մեջ մտավ, եւ սարը ելավ, եւ Մովսեսը 40 օր եւ 40 գիշեր սարումն էր։ Այն մաշող կրակի, Աստծո զորավոր ներկայության մեջ 40 օր։ Գիտես հետաքրքիր ինչն ասել ես։ Ուրեմն 40 օր ինքն տեղ էր, Աստծո ներկայության մեջ էր։ Մի հատ հարց եմ ուզում տամ, բա որտեղ էր Հեսուն։ Որտեղ էր Հեսուն։ Ելից 32-ի 15։ Եւ Մովսեսը դարձավ եւ սարից իջավ, եւ վկայության երկու տախտակները ձեռքին էին, տախտակների երկու կողմերից գրված էին, այս կողմից եւ այն կողմից գրված էին նրանք, եւ տախտակները Աստծո գործիքն էին։ Եւ գործիքն Աստծո գրվածն էր տախտակների վրա փորագրված, եւ Հեսուն, ուշադիր, եւ Հեսուն լսեց ժողովրդի ձայնը գոռալիս եւ ասեց Մովսեսին. պատերազմի ձայն կա բանակումը։ Դու պատկերացնում ես, 40 օր հետո մեկ է հայտնվավ Մովսեսը։ Հələ մեկի ամուսինը մի օր տուն չեղնի, առաջի հարցը գիտես որն է, ո՞ւր էիր։ Հələ ասա ում տնից ես գալիս, ում մոտ էիր գնացել, ո՞ւր էիր։ 40 օր հետո իջել, հա, ոչ մի հարց, ոչ մի պատասխան։ Սիրելիս, գիտես խի ա հանգիստ Հեսուն, գիտի ուր ա գնացել Մովսեսը։ Սիրելի քույրիկներ, սիրելի համացանցով դիտող մեզ քույրիկներ, սիրելի համացանցով դիտող մեզ եղբայրներ, եթե ձեր քույրիկ կանայք եւ ձեր ամուսինները եկեղեցում են, գնացել են Աստծուն փառք տալու, փառք տուր Աստծուն, որտեւ ամենաապահով տեղն է Աստծո ներկայության մեջ։ Փառք Հիսուսին։ 40 օր հետո իջել է, ոնց որ ոչ մի բան եղած չեղնի։ Մովսեսի համար էր գերբնական ներկայության մեջ։ 40 օր հետո իջել է, ոչ մի բան ոնց որ չկա։ Ու ասում է, կարող ես կռվի ձեն ա եղել։ Չի հարցնում, հե, նորմալ էր, ինչ էր, ինչ չէր։ Գիտես ինչը, սիրտը ցավում է ժողովրդի համար։ Ժողովրդի ձենն ա լսել։ Չի սպասում, էգար, հələ դե պատմի տենամ ինչ կա։ Հələ մի հատ ասա ինչ ա եղել։ Գիտի ում համար ա գնացել։ Ժողովրդի համար էր, չէ՞ գնացել։ Սիրելիս, ուշադիր ես, Մովսեսը ժողովրդի համար էր բարձրացել սարը։ Ամեն։ Ու հենց որ Մովսեսը իջավ սարից, Հեսուն էլ այդ սրտացավությունն ուներ, այդ միաբանության մեջ էր Մովսեսը։ Դրա համար հենց որ ժողովրդի մեջից ինչ որ մի հատ բան լսեց, ասավ, էս կարող է կռվի ձեն ա գալիս։ Ուշք ու միտքը ժողովուրդն էին։ Գիտես ինչի, որովհետև թե հոգով, թե սրտով Մովսեսի հետ միաբան էին։ Հալելույա։ Եւ Հեսուն եւ նա ասեց. «Սա հաղթության աղաղակի ձայն չէ եւ պատերազմի աղաղակի ձայն չէ, այլ խաղի ձայնն եմ լսում ես»։ Ժողովուրդը ոչ պատերազմի մեջ է, ոչ հաղթում է, հուռա է գոռում, ոչ էլ պարտվում է, գոռում են օգնեցեք, այլ պարում են։ Քեֆներ իրանց լավացրել են, պարում են։ Ու գիտես հետաքրքիր ինչն է։ Թվում էր թե դե Մովսեսից հետո դե պարզ աննա, կամ Օրնա, կամ Ահարոնը, չգիտեմ, ինչ որ մեկը կեղնի, բայց գիտես ով եղավ։ Հեսուն։ Որ 40 օր, երբ որ Մովսեսը սարում էր, ինքը սարի տակն էր։ Երբ որ իջավ առաջին հանդիպումը, որ ունեցավ Աստծուց հետո, իջավ առաջին հանդիպումը, որ ունեցավ, Հեսուն էր։ Հանգիստ իր տեղը գիտեր։ Այն մեջտեղի մարդն էր, ոչ սարի վրա էր, ոչ էլ ժողովրդի մեջ։ Համբերի, համբերի, երանի նրան, ով որ մինչև վերջ կհամբերի։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Երանի քեզ, որ մինչև վերջ այսօրվա ծառայությանը համբերեցիր։ Ուզում եմ հարցնեմ, կա մարդ, որ նման եկեղեցի ընդհանրապես չի եղել ու նման եկեղեցում ինքը առաջի անգամ է, եթե այստեղ ես, ձեռ բարձրացրու, ողջունենք քեզ։ Եթե առաջի անգամ, Տերը ձեզի շատ օրհնի, քուր ջան։ Աստված ձեզի շատ օրհնի։ Մենակ մեր քուրն է։ Փառք Հիսուսին։ Դու էլ ես առաջի անգամ, եղբայր։ Չէ։ Լավ, փառք Հիսուսին։ Ես քեզ առաջ չեմ կանչի։ Կխնդրեմ մենք միասին մի աղոթք անենք, հա։ Այստեղ գտնվողները բոլորը այդ աղոթք արել են։ Աղոթքը կոչվում է ապաշխարության աղոթք։ Սիրելի համացանցով հետևողներ ջան, դիտողներ ջան, կխնդրեմ դուք էլ այս աղոթքը անեք, հա, հաշտության աղոթքը։ Գիտեք ինչ ենք անելու, ասելու ենք. «Հիսուս ջան, հիմա ինչ արե, չեմ արե, ես խնդրում եմ, որ դու ինձ ներես, ուզում եմ կյանքս քեզ տամ ու քո հետ ապրեմ»։ Կանեք իմ հետ այդ աղոթքը։ Ամեն։ Սիրելի եկեղեցի, խնդրեմ, փակես աչքերդ ու իմ հետ կրկնես։ Ասա. «Երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու ծնվեցիր, եկար աս աշխարհ, վերցրեցիր իմ մեղքերը քո վրա, խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Խնդրում եմ, ներես ինձ, մաքրես ինձ եւ մկրտես ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալիս։ Դու ես իմ Տերը եւ իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։